Մեր շարժման ընթացքում այս նույն սիտուացիան պատվալներն է եղել 88-ին։ Ստեղ նկոմներ ենք հասկացրալ, շատ ծառ օր էր ալել, հոսանք չկա, պարավոյ չկա, գազի ֆիտիլ ենք սարքալ, լույս հատվալ, որ շուշվից գրադը խփալա, 40 հատ խփումա։ 40 հատը խփումա 5 րոպե պերի վարը, միջև լսնում անորից։ Այդ 5 րոպե վարը ընթացքում կալայք բարձրացել են տները, ինչ ուտելու, ուտելու, բան կա, կամ էլ նեցել է, ախր նյապխազի մսի, ուրախա, եկել նորից նստ, այդ 5 րոպե եմ հասրել, եթե չաս հարցնում արդեն բամբոշ կայա, կարողա զոհվիս։ Բա հիմա։ Ո՞նց։ Հիմա ո՞նց է։ Հիմա էլ է դու։ Հիմա ավելի փիսա։ Եվ վաղթը գոնե իմացան ենք, որ ասի ալազանը խպումա, հաշվել ենք, հեսքան ալազան եկավ, եկավ, հը, պրծավ, դեմ եկել պերիվա, դե հիմա ոչ պերիվ ես իմանում, ոչ նապատջեն ես իմանում, ծացքով, բայց դե հիմիկվա պատերազմը, իսկական լայնամասշտաբ պատերազմը, մեր հայ ժողովրդի հանդեպ, այն էլ ոչ թե մենք կրվում ենք պատրաստ մենք մի ազգի դեմ, այլ մի քանի ազգի դեմ, որոնք միացած են այդ հիմ մարշները, այսինքն Թուրքիան, այո, մտել ենք պադվալները, հիմնականում պադվալները նստում, սպասայսա, գիշերը պիտի պադվալները նստենք, մինչև առավոտ լուսացնենք, ուրիշ վարիա չունենք, պիտի կյանքը փրկվի, երեխաները բասախ, ախ, ամենտեղ տեղավորել ենք, որպեսզի այն փոքրները դիմանան, այո, մենք էլ կո եկանք, բայց փոքրները պիտի դիմանան։ Դե ինչ ասեմ, պատերազմը պիտի դիմանանք, էլի, մենք պարտավոր ենք դիմադրենք, մեզ սաղ ջահելները, բանը, սաղ ուղարկել ենք կրի, պատերազմը մեն։ Ես ամի քանի հասակավորներ ենք ստեղ մոնքել, որ չեք գարել, եթե հնարավորն էր ես էլ գնայի ֆրոնտ կգնայի, եթե ոտրս լավ ես էլ կգնայի, մեր կանայք է կգնային, բայց դե հիմա մեզ հնարավորություն չունենք, այո, մուկ սաղ ստիպված ենք վեր հաղթինք համպայ, որդը մեզ պախջիր ուտեղ չունինք, ուր պախտենք, մեզ պախջիր ուտեղ չունինք, ասենք պախանք Հայաստանը, ստեղը բացվելու է, էլ ստղից ասկսելու, դրա համարը մեզ տեղ չունինք պախջելու, մուկ պիտե դիմադրենք, և ես սա մեր ժողորդը, մեր ազնակազմ, մեր թաղա, մեր հայությունը, հաստատ համոզված ենք, որ հաղթանակ լինելու է մերը, և մենք հաղթելու ենք։ Միրն են ստացինք թուրքերը, եկին կրելը սկսան, ինչ են ենք ես թուրքերին է։ Ասմա գրեքի ծավմա, գրեքի դուսկալ հարևան պիսա քոչիքին է, դե մենք յուրանք բիտի քոչի, մր կնալի ստղը ստղա, մր արցախը մրնա, զուրակ եմ ու բիշտիցամ ասմա թա չէ մր թուր, մր հողերնա, ունցածերը վար մրնա, դե ու սկսալըն պաբիտ բուդի ձանամի։ Աստվածորդնի մեր զինվորին հուշտը գտնում է, աստու թևերի տակին բնագրին, նրանք ուրանց արուժևն են հպարտանը մուքը մեր աստուծավում, աստված եթե մեզ հետը, ով է մեզ հակարակ։ Ոնց պիտի լինի, առավոտ արթնացել եք, ժամի քանիսն է չի մոտ։ Դրող մուքը տեսալ է, զոխով բարձրանում է Մարտակերտա։ Քաղաքն իր է եկան, ինը կլեկոնլած քաղաքն իր է, դմպոց անասանք բեք համ կար պուտակյամ, տսալ չի, ասմուկ չի ես տա ուժը թոքերը սկսալն էլի։ Առանց ոչ մեն պենի լա ասսսն, կրվը սկսալա, միջանիք, կանի պիտի տա, կանի տար է պիտի կրվանիք, տես վեցնա ողթունա, բերին գոսպիտալում։ Տղաս։ Ուրյան տղանա իմ թորմուսա, իմ ինին մարդնա, իմ ինին տղանա, ով այմ անում։
ազգը ծուպոլող ինին կրվի դաշտում։ Մողնը մեր հարազատնը, մեր հայնըն, մեր հարազատնըն, աստված թոպահապանինի, մեր ծերոք պենչկյան, բայց աստված ուրան զլվումը կաղնածը։ Մեզ էլտեղ չունի կինելի, մեր երգիրի ստայա, մեր հողոս ստայա, շտեղ կինանք, կինելի տեղ չունինք։ Ինչ անենք։ Չէ, խուճապ չկա, սա առաջի դեպք չի, մուկ սվերինք արդեն, անգամ լվացը թարնք տամ, տրիվոգան տամա սվերալնք արդեն, վեր դիպիտի ինի, խուճապ չկա, նույննա։ Փախուս չկա մեր երեխաները, մեր կանայք են ըստող։ Անգամ մուկինամուկ աղշալտանքի, մեր ժողորդ սուվաշ չի մնան, խանդներ կան սուր է զինվորներ են հետի խելապայուկնենք տարալ ուշում։ Հա, մենք հույս ավոնք վեր մեր հերոս տղաները են մարտնչումն, մեր հույսները ուրանքն, աստվածա, ու մեր տրամադրությունն էլ մարտական է, միշտ աղոթքավ, սպասում ու կյուրած վերադարձին, միշտ էլ հաղթելուկ, որիշ եղ չկա մեր մեջ, հաղթական։ Թեկուս հատե օրվա մեր այս մանուկն էլ գիտմա, վեր մծանա արդեն պիտի պատրաստինի հյուրան հողը պաշպանելու, չէ Մարկու։ Ուրան աղբերը են է հիմա կրվի գոտում, ինքներ են աստը նստած սպասումա ուրան աղբորու վերադարձին, հաղթական վերադարձին։ Ասը հեռնում, որում ասին էլ ասին էլ ասին։ Կայրը ասած լոխու է ուրան տղան էլ ա, մադար տղայա են է հիմա էլի մարդական դիրքումա գտնովում։ Բոլորը, բոլորը թող իրանց մայրերին հասնեն, աստո զորությամբ, թող մեր աստված մեր աղոտները լսե, մուկ խաղաղություն ու կոզում, բայց մեր թշնամին պարտադրվում ապատերազմի, անգամ հայն կինն է պատրաստ, հաղթելու ենք։ Ինքն էլ մարտակարտակով եմ սփախած եկածալի։ Ինչ ներս ու դարակա։ Եմ իննի ռոստոնասս։ Բանջեմ քրոջը։ Բակալի։ Սա սի դարք ասա։ Ես ուտի որը։
Դա հա պետրալ թոխուխին տեսնան ինչ դա անխորին։ Չէ, պետրալ թոխուխն է։ Թոմինա քեստը։ Ալա, թոխուխն է, չէ։ Անհամ թող չկա գողուն վեր երեխաների քննա, դե թոխուխ։ Համոս։ Հաճը տանը տեսնան։ Օտուցինը նա։ Քեստը բարքի։ Քոնչ։ Հանդի բարքի։ Գետնանդի պարկը համոթածով։ Thank you.